եթերում ազատության լուրերի թողարկումն է, բարի օր։ Կորոնավիրուսով վարակվածների թիվը չի նվազում, հանցած մեկ օրում 662 նոր դեպք է հաստատվել։ Լավ լուրերից այն է, որ ապակինվածները այս անգամ 100-ով ավելին են, 762 հոգի։ Քիչ չէ նաև մահվան դեպքերը, մեկ օրում 10 մահ, այսպիսով մահացածների ընդհանուր թիվը հասավ 420-ի։ Կորոնավիրուսի դեմ պայքարը պետք է լինի մեզնից յուրաքանչյուրի առաջնային անելիք, այսօր իր Facebook-յան էջում վարչապետ Նիկոլ Փաշինյանն է հերթական անգամ կոչ արել մարդկանց հետևել հակահամաճարակային կանոններին, ուրիշներին քաջալերելով, խնդրելով, խորդորելով նույնը անել։ Հայաստանում կորոնավիրուսի հաստատված դեպքերի թիվը մեկ օրում ավելացել է 662-ով, մինչ օրս ընդհանուր առմամբ հաստատվել է 23909 դեպք։ Կորոնավիրուսի հետևանքով 3 մահացել է 10 մարդ, նրանք 60-ից մինչև 97 տարեկան էին։ Ըստ առողջապահության նախարարության մահացածներից միայն մեկը չի ունեցել ուղեկցող քրոնիկական հիվանդություններ։ Այսպիսով կորոնավիրուսը Հայաստանում արդեն 420 մարդու կյանք է խլել։ 3-2 մարդ էլ ունենալով կորոնավիրուսի վարակ մահացել է այլ հիվանդության պատճառով։ Այսպիսի մահերի թիվն այսօր վադրությամբ 133 է։ Անցած օրվա ընթացքում կորոնավիրուսից առողջացել է 762 մարդ, հիվանդությունը մինչ օրս հաղթահարել են 12911 վարակվածներ։ Վերջին 2 օրերին առողջացածների թիվն ավելի մեծ է, քան հաստատված նոր դեպքերի։ Այդուհանդերձ վարչապետ Նիկոլ Փաշինյանը 3 պարետատան նիստից հետո կայացած ճեպազրույցում չբացառեց, որ հնարավոր է կրկին գնան համընդհանուր սահմանափակումների։ Մեր ռազմավարությունը հետևյալն է, որ մենք պետք է մաքսիմալ բարձր որակով կարողանան կորոնավիրուսի հետ համատեղ ապրել կանոնների համընդհանուր պահպանմամբ, բայց մենք երբեք չենք բացառել, որ կարող է գալ մի իրավիճակ, երբ որ մենք նորից գնանք համընդհանուր սահմանափակումների, հասկանալով, որ դա կարող է ջարդել մեր տնտեսության ողնաշարը, բայց մարդկանց կյանքերը փրկելու այլ տարբերակ պարզապես չլինի։ Արդեն 5 օր շարունակ օրական առնվազն 2000 մարդ կորոնավիրուսի թեստ է հանձնում։ 3 իրականացվել է 2062 թեստավորում։ Այդպիսով թեստ հանձնածների ավելի քան 35%-ի պատասխանը դրական է եղել։ Լեռնային Ղարաբաղում 3 հաստատվել է կորոնավիրուսի 1 նոր դեպք։ Վարակակիրը Ստեփանակերտի բնակիչ է։ Արցախի առողջապահության նախարարությունը հայտնում է, անձը շուրջ 2 շաբաթ մեկուսացված է եղել։ Ղարաբաղում կորոնավիրուսի հետևանքով մահվան դեպք դեռ չի գրանցվել։ Մինչ այժմ կորոնավիրուս է հաստատվել 115 մարդու մոտ, որոնցից 87-ն արդեն առողջացել են։ Կորոնավիրուսը չի հարցնում ոչ պաշտոն, ոչ կոչում։ Տասնյակ պատգամավորների մոտ հաստատվել է COVID-19-ը։ Ոմանք արդեն օրեր շարունակ ջերմում են։ Արդյոք հնարավոր է այս պայմաններում շարունակել խորհրդարանի աշխատանքը, հաշվի առնելով այն հանգամանքը, որ գրեթե ամեն շաբաթ այս կամ այն հրատապարծով արտահերթ նիստեր են հրավիրվում։ Խորհրդարանական ուժերը ևս երկմտում են համաճարակի պայմաններում աշխատանքի ձևաչափի փոխելու շուրջ։ Ազգային ժողովի մոտ 1 տասնյակ պատգամավորներ վարակվել են կորոնավիրուսով։ Նրանց մի մասը հանրությանը տեղեկացրել է վարակված լինելու մասին, մյուս մասը նախընտրում է պարզապես չխոսել այդ թեմայով։ Ընդ որում վարակակիրներ կան ինչպես Իշխողի Միքայելում, այնպես էլ Գագիկ Ծառուկյանի ղեկավարած Բարգավաճ Հայաստանում։ Տերևս հունիսի 23-ին կորոնավիրուսով վարակված լինելու մասին Facebook-յան իր էջում տեղեկացրեց ազգային ժողովի փոխնախագահ ԲՀԿ խմբակցության պատգամավոր Վահե Ինֆիայջյանը։ Այսօր ազատության հետ զրույցում նա ասաց, որ արդեն 4-րդ օրն է ջերմում է, բայց լավ լուրն այն է, որ թոքաբորբ չի զարգացել, բուժումը տանն է ստանում։ Ինֆիայջյանն ասում է, որ մշտապես պահպանել է հակահամաճարակային բոլոր կանոնները և պատկերացում չունի, թե ինչպես և ումից կարող էր վարակվել։ Կարծում եմ, որ պետք է չափազանց ուշադիր լինել, զգուշ լինել, որովհետև ինքը անտեսանելի մի բան է, որը որ չես կարող պատկերացնել, որտեղից կարող է ինքդ տարածվես, վարակակիր դառնաս և ի վերջո տարածող կարող ես դառնալ։ Եվ դրա համար պետք է պահպանես բոլոր տեսակի միջոցները։ Պահպանում եք, պարոն Ֆիեջան։ Այո, ընդհանրում աշխատասենյակում ես միշտ կրել եմ դիմակ։ Ազգային ժողովի փոխնախագահն ասաց, որ իրենից բացի ևս ԲՀԿ մի քանի պատգամավորներ վարակվել են, սակայն չցանկացավ նրանց առողջական վիճակի մասին խոսել։ Նշենք, որ մամուլը գրել էր, թե Վահե Ինֆիայջյանից բացի ԲՀԿ-ից վարակված են Իվետ Ատոնոյանը, Արման Աբովյանը, Կարինե Պողոսյանը, Արթուր Գրիգորյանը, Ջանիբեկ Հայրապետյանը։ Մեզ հաջողվեց խոսել միայն ԲՀԿ խմբակցության քարտուղար Արման Աբովյանի հետ։ Նա հաստատեց կորոնավիրուսով վարակված լինելու փաստը, ասաց, որ ինքնամեկուսացել է, որևէ նշան չունի։ Եվս մեկ
թեստ է հանձնել։ Թե կոնկրետ քանի պատգամավոր է ԲՀԿ-ից այս պահին վարակված, խմբակցության քարտուղարը վստահեցրեց, տեղեկություն չունի։ Նա նաև տեղյակ չէր ԲՀԿ ղեկավար Գագիկ Ծառուկյանի և նրա ընտանիքի առողջական վիճակի մասին։ Ինչ վերաբերում է Իշխողի Միքայելին, ապա այստեղ էլ մոտ 1 տասնյակ վարակակիր պատգամավորներ կան։ Նրանցից Հայկ Գևորքյանն Ազատության հետ զրույցում ասաց, որ իր ունեցած տեղեկություններով վարակը հաստատվել է 7 պատգամավորի մոտ։ Ինչ վերաբերում է իրեն, ապա հունիսի 24-ին որոշ նշաններ ունեցել է։ Ազգային ժողովի նիստից անմիջապես հետո թեստավորվել է և հաջորդ օրն արդեն վիրուսը հաստատվել է։ Պատգամավորը ենթադրում է, որ ամենայն հավանականությամբ հենց խորհրդարանում էլ վարակվել է։ Առաջին 2 օրերին ջերմել է։ Այժմ իրեն լավ է զգում, գրեթե նշաններ չկան։ Ենթադրում եք, թե ումից եք վարակվել, որտեղ եք վարակվել, պարոն Գևորքյան։ Չեմ կարող ասել, հնարավորինս ինձ վերս եմ պահել շատ այսպես մարդկանց հետ շփվելուց, բայց աշխատանքի բերումով չի լինում խուսափել դրանից, չնայած պահպանել եմ բոլոր կանոնները, ինչքան հնարավոր է եղել դա, բայց ենթադրում եմ, որ ազգային ժողովում է եղել կամ որևէ հանդիպման ժամանակ, որովհետև նույն օրերին ազգային ժողովի մի քանի պատգամավորներ ևս դրական թեստ են ունեցել։ Այս պահի դրությամբ Լուսավոր Հայաստանը միակ խմբակցությունն է, որ վարակակիր պատգամավոր չունի։ Ազատության հետ զրույցում խմբակցության ղեկավար Էդմոն Մարուկյանն ասաց, որ խորհրդանում վարակված փորձագետ, օգնական գործավար ունեն, ովքեր նշաններ ունենալուց հետո արագ մեկուսացվել են, բայց խմբակցության բոլոր պատգամավորները առողջ են։ Իսկ դուք ինչ եք անում, ինչ միջոցներ եք ձեռնարկում չվարակվելու համար, ի վերջո դուք միակ խմբակցությունն եք, որ չունի վարակակիր պատգամավոր։ Վիտամին D, C, C, բոլորը խմում են գրեթե, և սովորական նույն բաները, դիմակ կրել, ախտահանել ձեռքերը, սոցիալական հեռավորություն պահպանել, բայց ինչպես որ ցուցակալից դա չի փրկում, եթե վարակվելու են լինում, վարակվում են։ Հիմա տեսնենք էլի։ Համալիրի տարածքում 3+3 բռնկված հրդեհի պատճառով մոտակայքում գտնվող շենք շինություններ, այդ թվում Հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտը չեն վնասվել, հրդեհը մարվել է կեսգիշերին, պատճառների մասին դեռ պաշտոնապես չեն հայտնում։ Հայտնի է միայն, որ ուժեղ քամու պատճառով առաջացել են հրդեհի մի քանի օջախներ։ Ծիծեռնակաբերդի հուշահամալիրի տարածքում են 3 տարածվող կադրերից տպավորություն է ստեղծվում, թե այրվում է ամբողջ տարածքը։ Այսօր արդեն տեսանելի է, հրդեհի հետևանքով այրվել է հուշահամալիրի միայն մի հատվածը, մոտ 21 հեկտար։ Առայժմ պարզ չէ, թե ինչն է եղել հրդեհի պատճառը։ Հունիսի 26-ին, ժամը 20:58-ին, բազմաթիվ ահազանգեր են ստացել, որ ծիծեռնակաբերդի հուշահամալիրի հարակից տարածքում, խոտազած տարածքում հրդեհ է բռնկվել։ Հրդեհի վարձությամբ բիս մեկ կանչով դեպքի վայր են մեկնել 4 մարտական հաշվարկ և հրդեհի աշխատանքների կազմակերպման խումբը։ Դեպքի վայր հասնելով, փրկարարները իրականացնելով հետախուզում, հայտարել են հրդեհի վարձության 3-րդ կանչ և այնուհետև դեպքի վայր մեկնած ընդհանուր հրշեջ մեքենաների կանակը եղել է 14 մարտական հաշվարկ, ինչպես նաև հատուկ նշանակության փրկարարական աշխատանքների իրականացման կենտրոնից ևս 5 ջոկատ։ Հրդեհշիշման աշխատանքների օժանդակել են նաև Երևանի քաղաքապետարանի 10 ջրատար։ Ընդհանուր առմամբ մասնակցել է 129 փրկարար ծառայող հրդեհշիշման աշխատանքներին։ Այրված տարածքը եղել է 21 հեկտար, ուսածածկոտ, այն 4 խոտածածկ է այրվել, կոտակված 4 խոտ և ճյուղեր։ Կանխվել է հրդեհի տարածումը դեպի ծիծեռնակաբերդի հուշահամալիրի տարածք, շինությունների և ներքևի հատվածում գտնվող և սպորտային կոմպլեքսների տարածքների։ Եղել է և բարդ ռելիեֆն է խանգարել աշխատանքներին, ինչպես նաև քամին։ Այժմ համար այսքանն էինք նախատեսել, մեր հաջորդ թողարկումը արդեն 16:00-ին։